Իհարկե Արցախը Հայաստան է։ Արցախը Հայաստան է։ Այսօր էլ է Հայաստան։ Բայց Արցախը Հայաստանի հանրապետություն չէ։ Երբ որ երկրի վարչապետ կոչվածը չորմստելով նաև կները Ղարաբաղցի ընկերներ ջան, նաև ձեզ, այն որ հավաքվել էիք վերածննդի հրապարակում Ստեփանակերտում ու ողջունում էիք այդ ոչնչությանը, չորմստելով նաև ձեզ, երբ որ նա պոպուլիզմ էր խաղում ու լավ, լավ տղա էր Երևում որցի, առաջին անգամ ինքը եկավ ասեց Հայաստանը եւ վերջ։ Արցախը Հայաստան է, Արցախը Հայաստանի հանրապետություն չէ։ Չէր, դա տարբեր բաներ է, շատ տարբեր։ Եվ դու Նիկոլ, ասելով Արցախը Հայաստան է եւ վերջ, 2020 թվականի ամռանը Ալիևին տվեցիր առիթ հայտարարելու, որ դիվանագիտական ջանքերը այսուհետ այլևս սին են, որ բանակցային գործընթացը փակուղու մեջ է, որովհետև Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ Արցախը Հայաստան է, բայց ինչի մասին բանակցենք։ Համոզում է, այդ համոզմունքը տարածվում է նաև Մինսկի խմբի համանախագաների մեջ, որ դու դավադիտ էիր արել 18 թվականից մինչև 20 թվական Մինսկի խմբի համանախագահ բոլոր երկրներին, մեկին մի քիչ ավելի դեմս Լավրովին, մեկին մի քիչ պակաս, ու բոլորին դավադիտ էիր արել, երբ որ հայտարարում էր, որ բանակցությունները սկսում է սեփական կետից, երբ որ ասում էր, որ հենց պետք է գա կի մոտ բացատրեք այդ ինչա նշանակում այդ մադրիդյան սկզբունքները, չէ՞ որ ես ժողովրդավար մի մեծ բանի գլուխ եմ, այնքան երբ որ դու հայտարարում ես, հայտարարում էիր Արցախ Հայաստանը եւ վերջ, մենք դրա մեջ չենք քեզ մեղադրում, մենք մեղադրում ենք քեզ, որ դու քանդել ես ամբողջ բանակցային դիրքերը, դիտավորյալ արդեն վստահ եմ ես, 2.5 տարվա ընթացքում դու քանդել ես բոլոր բանակցային հիմքերը, դու քանդել ես հայկական դիվանագիտության բոլոր խրամատները, դու արել ես ամեն ինչ, որպեսզի Ադրբեջանը, սկսելով պատերազմը 44-օրյա, միջազգային հանրության աչքերում մաքուր ու արդար երևա, դա է պատճառը, որ այն ժամանակ ոչ մի միջազգային կառույց, ոչ մի լուրջ մեծ երկիր 44-օրյա պատերազմի ժամանակ Հայաստանին, հայ ժողովրդին, Արցախին չպաշտպանեց, թեպետ բոլորը գիտեին, որ Ադրբեջանն է մեղավորը, բոլորը գիտեին, որ Թուրքիան Ադրբեջանի մեջքին կանգնած է, բոլորը գիտեին, որ մերձավոր արևելքից վարձկաններ են բերել, բոլորը գիտեին, որ դպրոցներ, հիվանդանոցներ ու եկեղեցիներ են ռմբակոծվում ադրբեջանցիների կողմից, բոլորը գիտեին, որ ֆոսֆորական զենքեր են կիրառվում, բոլորը գիտեին, որ ռազմագերիններին խոշտանգում ու սպանում են, բոլորը գիտեին, որ դիակները հայ տղերքի դիակապտության են ենթարկվում, բոլորը գիտեին այս ամեն ինչը, աշխարհը բոլորը գիտեր 44 օրվա ընթացքում, ու չկանգնեց այս ժողովրդի կողքի նաև են պատճառով, եթե չասեմ նախ եւ առաջ են պատճառով, որ բանակցային գործընթացով խնդիրը կարգավորելու բոլոր ջանքերը եւ հնարավորությունները Նիկոլ Փաշինյանը քցել է ունիտազը ու կոճակը սեղմել է, ու դա արել է հորթի հրճվանքով, ու դա արել է ворը քորելով, դա արել է ատամները մաքրելով, Մերկելի հետ սելֆիներ անելով, դա արել է, որովհետև միամտաբար թե դավաճանաբար մտածել է, որ ժողովրդավարությունը ամենաուժեղ հոպն է, որովհետև ժողովրդավարությունը ըստ իրան ամենաուժեղ տանկն է, ամենաուժեղ ռակետն է, այդ դրա համար այս ամենի չեղը կը քո մեղավորությունը նրա մեջ է, որ դու բերել ես նախորդ պատերազմը, որ դու նախորդ պատերազմը դարձրել ես այդպիսին, այդպիսի զոհերով, այդպիսի արյունալի, այդպիսի երկար, ու այնպիսի, որ կողքներս ոչ մեկ չկանգնավ, դա չի նշանակում, որ Ադրբեջանը չի ագրեսոր, Ադրբեջանը օգտվեց նրանից, որ պատմական շանս ուներ, որ հայ ազգի նման ժողովրդին ղեկավարում էր քո նման ապիկարը, քո նման սրիկան, քո նման դավաճանը, կներեք ժողովուրդ ջան։ Հաջորդը, ասում եմ, ես ամեն ինչ փորձել եմ անել, որ ես Քոչարյանի Սերժի թողած ժառանգությունից, ասում եմ, հրաժարվեմ, որ մաքրեմ ես վիճակը, ինչ ես փորձել անել, ուզում եմ հասկանամ, ժողովուրդ, լուծում ենք տրամաբանական խնդիր, այդ սրիկան ասում է, որ մադրիդյան սկզբունքները քխեին, վատն էին, ադրիդյան սկզբունքները ըստ իրեն, կամ ըստ իր կրուտիտի այն մասին էին, որ Արցախը պետք է մնար Ադրբեջանի կազմում, սրա մասին է ինքը խոսում, ասում է, ես ամեն ինչ արել եմ, որ դրանից հրաժարվեմ, հիմա հերթով ձեզ ապացուցում եմ, որ ինքը նորից ձեզ ժողովուրդ ջան դրել է էշի տեղ, ձեզ դրել է ժեխի տեղ,
Ձեզ տվել է տգետի տեղ, ձեզ տվել է դեբիլների տեղ, Սկի Ալիևն ու Էրդողանը ձեզ, մեզ, հայ ժողովրդին, այսքան նսեմացված ոչխարի տեղ չեն դնում, ոնց որ տվել է այս սարիկան, ապացույց, ևս մի ապացույց, խնդրեմ, ասում եմ Մադրիդյան սկզբունքները վատն են, Ռոբերտը տվեց Արցախը Ադրբեջանին, Սերժն էլ շարունակեց ու պեչատում էր, ասում եմ, կապիտուլյանտ թուղթ էր թողել, ասում եմ, թղթիվը, հարց, ասում եմ, ատիպեր վնիմանիե վապրոս, հարց գիտակներին, բա եթե Մադրիդյան սկզբունքները այն մասին էին, որ Արցախը պտի մնա Ադրբեջանին, և դու պայքարում էիր դրա դեմ, ամեն ինչ անում էիր, ամեն մարմնի մաս տալիս էիր, որը տենց չլնի, բա այ սրիկա, 2018 թվականին կառավարություն կազմեցիր, գրեցիր Արցախյան հակամարտության կարգավորման սկզբունքների մեջ, Մադրիդյան սկզբունքների վրա հղում արեցիր, նայեք, բացեք ու նայեք, 18 թվականի ՀՀ կառավարության ծրագիրը նայեք, Մադրիդյան սկզբունքները մեջն է, դալշը պաշլի, 2019 թվականին, նորից կառավարություն կազմեցիր, կառավարության նոր ծրագիր բերեցիր ու նորից Մադրիդյան սկզբունքները մցրեցիր Արցախի կարգավորման մեջ, հղում ես տալի, այս ամենը չի, դալշը, 2021 թվականին, նորից կառավարություն կազմեցիր, եւ այդ կառավարության ծրագրի մեջ նորից գրեցիր Մադրիդյան սկզբունքների մասին, այսինքն դու մի կողմից ասում ես, որ Մադրիդյան սկզբունքները վատն էին, հետո հելնում ասում ես, որ դու ամեն ինչ արել ես, որ դա կներեք լուսավորությունը շտկեմ, որ դրանից պրծնես, ու երեք անգամ քո կառավարության ծրագրերում գրում ես Մադրիդյան սկզբունքները, արա դու ում ես ավանակի տեղ դրել,